Իրանը չի վերսկսի միջուկային բանակցություններն ԱՄՆ-ի հետ, մինչև Վաշինգտոնը չհրաժարվի իր բարձր պահանջներից։ Այս մասին հայտարարել է Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին ճեպազրույցի ժամանակ։ Թեհրանը չի վերադառնա բանակցությունների սեղանի շուրջ, մինչև ամերիկացիները չդադարեն անհիմն պահանջներ ներկայացրել, ասել է Արաղչին։ Այսօր Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն կնոջ Սարայի հետ ողջունել է ԱՄՆ փոխնախագահ Ջեյ Դի Վենսին եւ ԱՄՆ երկրորդ տիկին Ուշային։ Իր գրասենյակում այս մասին հաղորդում է The Guardian-ը։ Զույգերը նստել են նախաճաշի, որին հաջորդել է աշխատանքային հանդիպումն ու հեռուստատեսությամբ հեռարձակվող մամուլի ասուլիսը։ Վենսը հայտարարել է, որ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի 20 կետանոց հրադադարի ծրագրի համաձայն Իսրայելի նահանջի ժամանակ Գազայում խաղաղությունը պահպանելու համար կստեղծվի միջազգային անվտանգության ուժ։ Վենսը նաև նշել է, որ Գազայի հրադադարը կարող է հանգեցնել Իսրայելի ավելի շատ դաշինքների Մերձավոր Արևելքում։ Հաղորդումները, որ Իսրայելի բացահայտ քննադատող եւ տարածաշրջանային մրցակից Թուրքիան կարող է զենք տրամադրել, ցնցել են Իսրայելին։ Դոնալդ Թրամփը վերջապես ստացել է Նիքսոնի հիմնադրամի խաղաղության ճարտարապետ մրցանակը։ Ռիչարդ Նիքսոնի հիմնադրամի կայքի համաձայն 1995 թվականին հիմնադրված մրցանակը պարգևատրում է այն անհատներին, ովքեր մարմնավորում են Նիքսոնի ողջ կյանքի նպատակը՝ ստեղծել ավելի խաղաղ աշխարհ։ Թրամփը մրցանակը ստացել է Համասի ու Իսրայելի միջև գործող հրադադարի համաձայնագրի բանակցություններում իր կենտրոնական դերի համար։ Ըստ տեղեկությունների Սպիտակ տանը կայացած մրցանակաբաշխությանը ներկա են եղել Ռիչարդ Նիքսոնի դուստրը Թրիշա Նիքսոն Քոքսը, ազգային անվտանգության նախկին խորհրդական Ռոբերտ Օբրայենը եւ ԱՄՆ արխիվի ժամանակավոր աշխատակից Ջիմ Բայրոնը։ Էստոնիայի արտգործնախարար Մարգուս Ցախնան Ջեյհուն Բայրամովի հետ համատեղ մամուլի ասուլիսում հայտարարել է, որ Էստոնիան Բաքվում դեսպանատուն կբացի, այս մասին հաղորդում են ադրբեջանական լրատվականները։ Այսօր Իլհամ Ալիևն ընդունել է Էստոնիայի Հանրապետության արտգործնախարար Մարգուս Ցախնային։ Նա շնորհավորել է նախագահ Իլհամ Ալիևին Վաշինգտոնում Ադրբեջանի ու Հայաստանի միջև իբրև խաղաղության օրակարգի առաջխաղացման գործում ձեռք բերված հաջողությունների կապակցությամբ։ Շնորհակալություն հայտնելով շնորհավորանքների համար Ալիևը ընդգծել է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հատուկ դերը այս հարցում։ Նշելով Վաշինգտոնում կայացած հանդիպմանը ձեռք բերված համաձայնությունների պատմական նշանակությունը, Ալիևը անդրադարձել է Ադրբեջանի մայրցամաքային մասի եւ նրա Նախիջևանի մարզի միջև տրանսպորտային կապերի բացման կարեւորությանը։ Արտգործնախարարը նաև ընդգծել է, որ Ղազախստանից Ադրբեջանով ներմուծվող հացահատիկի տարանցման թույլտվությունը կարևոր քայլ է հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման ուղղությամբ։ Ադրբեջանից Հայաստան բեռների սահմանափակումները վերացնելով Ադրբեջանը նպաստել է վստահության վերականգնմանը։ Այս մասին հայտարարում է Ադրբեջանի վարչապետ Ալի Ասադովը Թբիլիսիի Մետաքսի ճանապարհի 5-րդ ֆորումում իր ելույթում։ Դա ադրբեջանցիների համար խաղաղության քայլ է։ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև գործընթացի խաղաղության օրակարգի շուրջ ձեռք բերված համաձայնությունները պատմական նշանակություն ունեն տարածաշրջանում կայուն համագործակցություն ապահովելու համար։ Այս կարծիքին է Ասադովը։ Իսկ դուք սիրելի հետևորդներ, եթե ուզում եք իմանալ ինչ է կատարվում աշխարհում, ապա մնացեք մեզ հետ։